Մենք երևի թե մեր իշխանության ժամանակ ունեցել ենք այս թերությունը, քիչ ենք շփվել ամենատաբար մարդկանց հետ, քիչ ենք խոսել, չենք խոսել մեր կատարածի մասին, և միգուցե այն, ինչ տեղի ունեցել 18 թվականի ապրիլին, պայմանավորված է նաև դրանով։ Ուղիղ եթե ասեմ, ինչ-որ չափով կապը կտրվել էր ժողովրդի հետ։ Բայց մենք դրա հետ միասին չենք ստել, մարդկանց մանիպուլյացիաների չենք ենթարկել, մեր հասարակությունը չենք բաժանել սևերի ու սպիտակների, հարուստների ու աղքատների, նորերի ու հների։ Ընդհակառակը մենք ցանկացել ենք միավորել մարդկանց, որովհետև հատկապես մեր պարագայում դա ուղղակի անհրաժեշտություն է։ Պառակտված ժողովուրդը չի կարող սատար կանգնել իր բանակին, պառակտված ժողովուրդը չի կարող թեև թիկունք լինել իր անվտանգությունը ապահովողներին և անհրաժեշտ պարագայում էլ համալրել նրանց շարքերը։